Շնորհակալություն, հարգարժան պարոն փոխոսնակ, հարգելի գործընկերներ։ Մրցութային խորհրդի որոշման հիման վրա կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամի թափուր պաշտոնում առաջադրվել է Մարիաննա Բաղինյանի թեկնածությունը։ Ազգային ժողովի 107 պատգամավորներից ոչ ոք քվեարկությանը չի մասնակցել, այս քվեարկությանը։ Այսպիսով որոշում չի ընդունվել թեկնածուի ընտրության Այո։ մասին։ Ազգային ժողովի ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովը հաշվեքննիչ պալատի անդամի պաշտոնում առաջարկել է Ժիրայր Մխիթարյանի թեկնածությունը։ Ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել է 67-ը, քվեատուփում առկա էր 67 քվեաթերթիկ, անվավեր քվեաթերթիկներ չեն եղել։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Ժիրայր Մխիթարյան կողմ 66, դեմ 1։ Այսպիսով Ժիրայր Մխիթարյանն ընտրվել է հաշվեքննիչ պալատի անդամի, որպես պալատի անդամ։ Շնորհավորում ենք, պարոն Մխիթարյան, համեցեք երդման համար։ Հարգելի խորհրդարան, շնորհակալ եմ ցուցաբերված բարձր վստահության համար։ Ստանձնելով հաշվեքննիչ պալատի անդամի պաշտոնը, երդվում եմ. Հավատարիմ լինելով Հայաստանի Հանրապետության Սահմանադրությանն ու օրենքներին, նպաստել հանրային հարստության կառավարման օրինականությանն ու արդյունավետությանը, հանուն համազգային նպատակների իրականացման և հայրենիքի հզորացման ու բարգավաճման։ Երդվում եմ, որ լիազորություններս կկատարեմ անկախ ու անաչառ, առավելագույն բարեխղճությամբ ու ջանասիրությամբ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, կրկին շնորհավորում ենք։